بس بخنا بيجي ناس يقولون لا ما دلا ما هني يقولون لا ما بتشكا نما إسول إثبات ما تصنع هنا أستثيل أستثاب من كان من كان كان من أنصار أستثيل زين شكا تونل تون شكا تراجل شكا بروتوكول ستون أكيد بس هنا تي أرمين غريغورياني مود مر كارتو غاريني نوين ده إنك أستثاب وانت سابت بزات أستثيل Անցավ։ Մեկը ցանկ եկավ, որասի շնորհման է, դանք ստորագրենք, էլի գնացի գրանցը։ Միակ հարցը որ տվեց, եկավ ասի, նա բան եմ ուզում ձեզ խնդրեմ, Թավուզի Ջուլյանի, ասեց ինչ, կարող է կնեցանել, որ Տրամպը ընդունի Փաշինյան։ Սմարտ նա ասեց, գիտեք, ես եկել եմ մեր նախագահի բանով, հրամանով, որ զբաղվեմ միայն կիբերվեզապասիստի հարցով։ Ես այդ իրավունքները ընդունեցան բան, մեր դե տարձով չեն զբաղում։ Այդ էվա, ու դրանց վերջացվեց։ Ես այդպես տարբեր, տասնյակ դեպքեր, այնպես որ, այսօր մենք պետք է չփոշմանենք, խիղճ, խիղճ, շատ լավ բառ է խիղճ, խիղճը գալիս այն ժամանակ, եւ որ խիղճ նա ուզում, ոչ թե մենք, այլ որ նստում սրբանքում խմում ենք, մեկ էլ մտածում ենք, երկիրը վարի ենք տալիս, մենք մեր սերում ապակա սերումի ճանապարհը քագում ենք, դա պրոբլեմա։ Այնպես որ ես կուզեմ ավելի շուտ եմ։ Բաները բոլորս իրար հետ միասին գնանք, կոչեմանում, կարողանանք օգտակար լինենք մեր սրբազանին և աշխատենք։ Մեր բարեկամների բոլորին էլ ասենք ինչը, մենք ցույց ենք անում։ Եվ իհարկե մենք միար ժամանակ կոչեմանում մեր բոլոր ներքին գործերի աշխատողները, որ չվարվել դաշան ձևով, իրանց հայրենակիցների, իրանց երեխանների, ծնողների, բարեկամների։ Ես ուզում եմ ցանկանում եմ ձեզ բոլորիս լավ աշխատանք։ Խոսքը փոխանցում եմ Բագրատ Սրբազյանին, ձեզ ռեստորանը։ Հանրապետը արդեն աղոթք արեց, մենք աստված առաջ մաքրում ենք։